Այս շաբաթ Իլհամ Ալիևը հանդիսավորությամբ սեղմել է Կաշենի հանքավայրի գործարկման խորհրդանշական կոճակը, ներկայացնելով դա իբրև քայլ Ադրբեջանի տնտեսական վերածննդի համար։ 2022-ի դեկտեմբերին հենց հանքի շահագործումը պատրվակ օգտագործելով ադրբեջանցի էկոակտիվիստները փակեցին Հայաստան-Արցախ միակ ճանապարհը, ինչից էլ սկսվեց Արցախի բլոկադան, որ ավարտվեց հայկական Երկրորդ հանրապետության հայաթափման օպերացիայով։ Թեման կքննարկենք Հայդուրի տարածաշրջանային վերլուծաբան ադրբեջանագետ Արման Բադալյանի հետ։ Բարի երեկո, Բարի երեկո, Լարա։ Ինչպես է Ադրբեջանը արդարացնում իր այս երկակի խաղը։ Իսկապես ճիշտ նկատեցիր, Լարա, Ադրբեջանի այս հայտարարությունները երկակի ստանդարտներով են, որովհետև եթե 9 ամիս տևած այդ բլոկադան եւ դրան հաջորդած հայաթափումը իրականացում էր բնապահպանական լոզունգներով, ապա հենց այս տարածքները անցան Ալիևի վերահսկողության տակ, մեկ օրում այդ բնապահպանական խնդիրները կարծես վերացան։ Ավելին, պաշտոնական Ադրբեջանը հայտարարում է, որ այս հանքավայրերի շահագործումը արդեն արդարացիորեն իրենց է պատկանում եւ միևնույն ժամանակ ենթադրվում է, որ նրանք 5.6 միլիոն տոննա տարեկան պետք է արտադրանք, հանքանյութ արտադրեն։ Շատ կարևոր է այստեղ ես նշեմ, որ հանքը պետական չէ, այն մասնավոր ընկերության է, իսկ միջազգային հետազոտությունները մեզ տանում են այն ուղղությամբ, որ այս ընկերությունները սրանց հետևում կանգնած է Ալիևի դստրերը իրենց օֆշորային կազմակերպություններով։ Բացի այդ, Ալիևը 10 տարով հանքը ազատել է փաստորեն հարկերից։ Այսինքն Արցախի ընդերքից կորզվող այս միլիարդավոր դոլարներ անգամ Ադրբեջանի բյուջե չեն մտնել։ Այո, շատ ճիշտ նկատեցիր, Լարա, դրան գնալու են մեկ ընտանիքի գրպան, այս դեպքում դրանք Ալիևներն են։ Լավ, Արման, մի թեմա էլ կա, որին այս շաբաթ չենք կարող չանդրադառնալ, հարևան Իրանում լայնածավալ բողոքի գործողություններ էին, քննարկվում էր Միացյալ Նահանգների հավանական միջամտման սցենարը, սրա մասին ինչ կանխատեսումներ, վերլուծություններ կան։ Այս թեման բավականին ակտիվ քննարկվեց նաև հայ հասարակության շրջանակում։ Իհարկե, այս պահի դրությամբ, ինչպես ստանում ենք Իրանի պաշտոնական ժուժկա տեղեկատվությունը, իհարկե Իրանում իրավիճակը գտնվում է իշխանությունների վերահսկողության տակ, սակայն պետք է որոշակի վերապահումով մոտենանք այս հարցին, այն պարզ պատճառով, որ Իրանում ինտերնետ հասանելիություն չկա եւ դժվար է ամբողջական պատկերը կազմել։ Ես ենթադրում եմ, որ այն սրությունը, որ եղավ օրինակ հունվարի 8-ին, այդ քրիտիկական պահը այլևս չի կրկնվի, եթե իհարկե Միացյալ Նահանգների նախագահ Թրամփը պահի իր խոստումը Իրանին չհարվածելու հետ կապված։ Արման, քանի որ այս մասին մենք ամբողջական ռեպորտաժ ենք շուտով ցուցադրելու, առաջարկում եմ արագ ամփոփել նաև իրավիճակը Ադրբեջանի արձագանքի առումով, որովհետև ամբողջ միջազգային հանրությունը, այդ թվում Թուրքիան, շատ կոնկրետ արձագանքեցին Իրանում տեղի ունեցող գործողություններին, բայց պաշտոնական Բաքվից որևէ վերլուծություն, հայտարարություն այդպես էլ չհնչեց։ Տպավորություն է, թե Ալիևի աշխատակազմում պարզապես շունչները պահել են, ինչ որ բանի են սպասում։ Արդյոք նորմալ է այս քար լռությունը, հաշվի առնելով, որ Ադրբեջանում հաճախ հայտարարում են, թե Իրանում արյունակից եղբայրներ ունեն։ Շատ հետաքրքիր իրականում միջադեպ է, նախադեպ է ավելի շուտ այն ինչ որ կատարում է պաշտոնական Բաքվի կողմից, որովհետև այնտեղ մեծ տագնապ կա նրանց լռության մեջ, ըստ ադրբեջանցի փորձագետների, եթե փողոցը հաղթի Իրանում, այդ նույնը կարող է լինել նաև Ադրբեջանում եւ հակակառավարական ցույցեր լինեն, եւ դրա համար էլ Ադրբեջանը հիբրիդային պատերազմ է վարում, որովհետև պաշտոնական մակարդակում Բաքուն իհարկե չի ուզում խզել կապերը կամ այրել կամուրջները Իրանի հետ, բայց այստեղ եթե ուշադիր նայենք տեղեկատվական մակարդակում ինչ է կատարվում, պատկերը բավականին հետաքրքիր է, որովհետև թե իշխանամետ օրինակ Թրենդը կամ ընդդիմադիր ձևացող մուսավատ կայքերը շատ ակտիվ քննադատում են եւ ոգևորում են Իրանում տեղի ունեցող այս անհնազանդության ակցիաները եւ դա ներկայացնում են իբրև այնպես թե իսլամական պետություն, իսլամական հանրապետություն այլևս գոյություն չունի։ Իրանի իսլամական հանրապետությունը գոյություն չունի։ Այսինքն պաշտոնապես իհարկե Բաքուն չէր միջամտում այս իրավիճակին, բայց նա կանաչ լույս էր տվել մամուլին, եւ որ ցանկացած պահի կարողանա միջամտել եւ արդարացնել, դա իբր իր արյունակից եղբայրներին է գնում փրկելու։ Շնորհակալ եմ Արման, սիրելի հայրենակիցներ, ես հիշեցնեմ, որ մեր տաղավարում էր Հայլուրի տարածաշրջանային վերլուծաբան ադրբեջանագետ Արման Բադալյանը։ Հայաստանում ու աշխարհում տեղի ունեցող իրադարձությունների մասին առաջինն իմանալու համար բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակը, որ բաց չթողնեք ամենահրատապը, կարևորն ու հետաքրքիրը։